hätte lange und früher auch schon bei so einem Fahrer hinten drauf, wo wir schon wieder haben, wir haben auch noch zwei Kinder, da gab es dann immer nicht durch, dass wir dann schon wieder bei einem Auto da dort sind, seit der Gericht ist, seit wir in der Inschrift nach dort. Ich bin schon an der Որը դեպի պատմման կամ բանի սահմանա պատման հարց չկա, թե որ ամսատվի և երբ են անում փոփոխությունները, ասեցի, օրենքով սահմանված կարգով, պահպանելով ընթացակարգերը, որևէ հետին թիվ չգիտեմ ինչ չկա, ընդունվել է որոշում փոփոխություն մասով, չեմ կարող որեսնել որևէ ինֆլիկ կա, որոշումն էլ բաց հրապարակված է։ Տիկին Ավանեսյան նաև հարցը կայում է նրանում, որ ըստ փորձագետների զայրա 3-ը նախատեսված է զինված հարցակործների վնասազերծելու համար, իսկ հունիսի 12-ին Վահրամյան դեպության հաղորդակցությունը տեղի է ունեցել խաղը հանրահավաքության արդյունքում։ Եվ ինքը ձեր որոշման ինչու ներկայանում, որ զայրա 3-ը այլևս կարող են կիրառել ոստիկանության ես չգիտեմ ինչ փորձագետներ ովքեր են կարծիքներ արտահայտում, մենք համապատասխան մասնագիտական կառույցներ, ովքեր որ տալիս են եզրակացություն, եւ համապատասխան այդ եզրակացությունների որոշակի փոփոխություններ իրականացվում մեր իրավական ակտերում։ Այս քանը կարող եմ ասել։ Եվ այն մարդկանց ես չեմ դրա գնահատողը, ինչպես ասեցի, կամ ասնագիտական կառույց, որը ելնելով է միջազգային փորձից, թե տվյալ ուրեմն միջոցների կիրառման արդյունքում հնարավոր որևէ արդու առողջությանը հասցված վնասի ռիսկերից, կայացումը որոշում ընդգրկելու տվյալ միջոցը մեր ուրեմն հրամանում, թե չէ, մասնագիտական խումբը որոշում է կայացրել, որ այն ինչ որ ընդգրկված է համապատասխանում է ստանդարտներին։ Չեմ կարծում, որ հատուկ հիմնավորում պետք է նշեմ, ինչպես նշեցի, կառավարության որոշումները եւ նախարարի հրամանները եւ մեր կարգավորները ժամանակ առ ժամանակ փոփոխվում են, որտեղ մեր կյանքը փոփոխվում է։ Եթե դուք կար չեք տեսնում այդ դեպքի դիսի 12-ը եւ այս համընդհանուր դեպքը, ի՞նչ կապ տեսնում։ Եվ որ դա եղավ, հետո իշխանությունը դա փոխանցել է դարձել։ Ես նորից եմ դրել, կյանքը փոփոխվում է, առաջանում են որոշակի իրավիճակներ եւ անհրաժեշտություններ մեր իրավական ակտերը փոխելու։